Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Խոսքերքնքից հաղորդաշարի մեջ այսօր շարունակում ենք խորհել քրիստոնեական կյանքի կարևորագույն ճշմարտությունների վերաբերյալ։ Հաջորդ ճշմարտությունը, որի մասին կուզեմ, որ խորհենք այսօր, դա սրբությունն է։ Աստծո խոսքը կոչ է անում մեզ սուրբ եղենք, որովհետև ես սուրբ եմ, ասում է Տերը։ Սուրբ նշանակում է առանձնացված այս աշխարից, մեղքից, բոլոր ամբողջ այս աշխարհային սովորություններից, ինչ որ աշխարհի համար ստանդարտ է, Աստծո համար մեղք է համարվում։ Ինչ որ աշխարհի համար նորմալ է, նորմալ չի Աստծո համար եւ Տիրոջ խոսքին հակառակ է այդ բոլորը։ Եկեք ուշադրություն դարձնենք, թե որքան ենք սրբված եւ որքան ենք թույլ տալի, որ Աստված մեզ սրբացնի, որքան ենք համապատասխան այս կարևոր կոչումի՝ սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ, ասում է Տերը։ Եկեք ուշադրություն դարձնենք մեր առօրյային, որովհետև այդ սրբությունը արտահայտվում է մեր խոսքերով, մեր կյանքով, մեր գործերով, մեր կյանքի բոլոր ոլորտներում պետք է երևա այդ սրբությունը։ Այսինքն, մեր կյանքի բոլոր ոլորտները տարբերվում են աշխարհային մարդկանց կյանքից։ Եվ սա խիստ կարևոր է հիշելու, սրա մասին մտածելու, սա աղոթքի դնելու և ամենակարևորը՝ կիրառելու։ Ամեն։